Kandur şakınır, mezihane sinirlerine. Ma, yeselem hağalı. Min kedok xosan sara. Արձենա, որ այդ հողերը արմեն, որ ստեղ, չգիտեմ, կազինո, հյուրանոց, ու չգիտեմ էլ ինչ սարի։ Ինչ բարկա, ինչ ու նեք զբարկա։ Դու ինչ ես հասկանում ես կազինոն ինչ բանա։ Որը մտար կազինո չէ, վերջի թավել ես տարվելու, այս։ Ինչ ես շատ ստացվեց։ Ես ինչքան կկշի իմ անցյալը, որից որոշել եմ հրաժարվել։ Համերգիրես ինչ կհարցնես, մոշ եմ ու պրադետ նաշի զեմլի։ Թե չէ բոլորը ծախեցին մեր կնացիկ էդ Մովսեսի հույսին։ Լավ, կարցնեմ։ Հոբ ճան, պաչես ինձ։ Որ ասեմ, հա կհավատաս։ Սամ, ստեղ կանգնի ու ոչ մեկ ինչ թողնես ներս մտնի։ Բարև Մովսես։ Բարև։ Ես դու մանդեր մարդ ես գտել, ինչ ուզես կարաս, ավես արա։ Ես ընդամենը լուծում էի գտել ձեր պրոբլեմի համար։ Ես էլ ասենց եմ լուծում գտել պրոբլեմի համար։ Ինչ համարդում պատանում, ինչ եք դուրը պակել։ Մի ռոբեք, դուրը չեմ պակել։ Ես ու ոսնական խոսակցում եմ, մարդիկ զրուցում եմ։ Ուղղման տարանքը հիմոկրատի երդում ատվել արը։ Հեչ գործական խոսակության նման աշխատում։ Ամեն ինչ նորմալ հանդիսացում։ Սրանից հետո կիմանաս ոնց աշխատես, չնայած ես ամեն ինչ կանեմ, որ դու աշխատելու հնարավորություն էլ չունենաս։ Դու չգիտես, թե ինչը ոնց աղել։ Տոմենակ եմ, որ դու պատրաստում էիր այդ բանը անել, արդեն հերիք ես։
Հարձում եմ սկզբի համար հերիքը։ Սամ, սպասի հիմա գարձել։ Սպասի որնա, Մոսես, ամբող չարկի ժողորդս հավաքվել են ես տեր։ Ուս անգամ որ հանդիպեցինք, ես քեզ կսպանեմ, ընենց որ աչկիս չերևաս, ընենց արա, որ ես քո մասին չլսեմ։ Տեսնենք, տեսնենք, աշխարհը ինքաներ մեծ չի, մի օր հանդիպելու ենք։ Դե ես քեզ ասեցի, հետ կլինի քո վերջին հանդիպումը, գնացի Սամ։ Ես ինչ հաշիվ էր։ Սամ, հետո ամեն ինչ կասեմ, գնացեմ։ Հոտը կանգնեմ։ Թվեր կա, որ իրար չի բռնում, գիտես? Դե որոնք շատ արագ, հնարում ես թե ինչ ես ասելի, ու արի մոտս, որ պատասխան տաս։ Հավ այդ, արագացին, մտեք։ Ոչ եմ խանգարում։ Չէ, ընդհա։ Ասում ես, ինչ կա։ Չվիտան։ Ամեն ինչ նորմալ է։ Հա, նորմալ է։ Դստա հես։ Հա, ասեցի նորմալ է ամեն ինչ։ Հաստորեն, Արթուրը քեզ սենց մեծ լիազորություններ է տվել։ Բայց երևի ամենակարևոր նյուանսների մասին չի ասել։ Այսինքն, ինչ նյուանսներ։ Շատ կարևոր։ Ես էդ հասկացա արդեն, որ կարևոր։ Բայց ինչի է նկատված։ Դե չգիտեմ ասեմ քեզ, թե չէ։ Գիտեմ, Արթուրի, եթե քեզ այդ մասին չի ասել, երևի այդքան է բարձր լիազորություններ չի տվել։ Գարիկ, ես լրիվ գործերից շատ լավ կուրսի եմ, հետո։ Դե որ այդքան կուրսի ես, ինձ կարաս ասես, ես մեր կազինոյի գործը ինչ է լինելու, հը՞։ Կազինոյի գործը, հը՞։ Ուղղակի շարունակելու ենք հողերը առնել, ու վերջ։ Այդ ես դեմ ես, ես ատենց էլ գիտեի, որ դու էլ նյուանսներից սկի կուրսի էլ չես, որովհետև այդ ինչ-որ պայմանավորվել էինք, ի դեպ նաև պայմանավորվածություններ կար ներտնողների հետ, որ արդեն մեկ ամիս առաջ այդ գնված հողերի վրա շինարարությունը պետք է որ սկսած լինեինք։ Իսկ հիմա փաստորեն ոչ մի բան չունենք։ Ես էլ գիտեմ, Արթուր ինձ ասել այդ մասին։ Արդեն հետաքրքիր է, ուրիշ ինչ է ասել քեզ Արթուրը, եթե գաղտնիք չի։ Արթուրը ասել է, որ անկախ ամեն ինչից, այդ հողերի առնելու գործընթացը պիտի շարունակվի։
չեմ կարծում։ Այսքանից հետո ինչ-որ բան պետք է շարունակվի։ Ինչի՞։ Որովհետև բանը բանից արդեն անցել է։ Բոլոր պայմանավորվածությունները արդեն սպառվել են։